Tareva Perez, Wances, Inchkanchka, Gortzere Boria. Մտքի հայկական երկրորդ գագաթնաժողովի անցկացումը ինքը չի հասկանում ու վստահելում չվստահել։ Այն որ Արթուր Վանեցյանը գործում էր Նիկոլ Փաշինյանի գծի դեմ, դա ակնհայտ է, դա ինքն էլ հասկացավ։ Բայց ինքը այնքան ուշ հասկացավ, իրեն տարբեր մարդիկ ասում էին՝ մի վստահիր Արթուր Վանեցյանին։ Սիրելի հայրենակից, մենք կորցնում ենք մեր հայրենիքը, նախկին և ներկա դավաճանները քայլ առ քայլ հանձնում են Հայաստանը։ Почему? Есть очень простые, прагматичные вещи. Да карта, потому что в генштабе российской армии находятся карты, которые показывают, как проходила граница между союзными республиками. И армяне хорошие, и азербайджанцы. Но какой-то вопрос нужно было решить в пользу или азербайджанцев, или армян. В Кремле решили, ну тут керосин есть, нам вот так нужен керосин. Понимаете, техника пришла, трактора, самолеты появляются. Ну давай решим в пользу Баку, хотя бы получим больше керосина. Ութ հոգի ոտքի վրա չհաշված նստած մարդիկ, ութ հոգի ոտի վրա լցված Երևանի քաղաքապետարան, դուք մարշրուտ կա եք թարգմացնում, կովիդի դեմ եք պայքարում։ Ծաղիկներ, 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 իմ սիրո համբյուրի ծաղիկներ, մի կորած մոռացված հեքիաթի, ինչ ես պատվաստվե? Աստրազենեկա։ Համի 300 հոգի հերթեր այդ հանրապետականը։ Ահա։ Կեսը շատը սպեսքեն, սրսքին կեշտան կանցի խրոլ ընտունենք, կեշտան կսիսեմ օր էր ուգադ ընտունենք, սաղ տեղը մակրում ենք, մեկ գսը Համասերամով ես դառնում։ Համասերամով կդառնաս։ Ով պատվաստվար, դու համասերամով ես։ Պատվաստվել եմ, տեսնենք։ Էքստազի Տեսլա 25,000 դրամ, LSD 25,000 դրամ 200 ունցիան, կոկային 1 գրամը 160,000 դրամ, ամֆետամին կրիստալ 0.5 գրամը 65,000 դրամ, 1 գրամը 125,000 դրամ։